Ալբանդյան փողոցում նստածույթը այս պահին դեռ շարունակվում է։ Ակցիայի մասնակիցների թիվը ավելի ու ավելի է մեծանում։ Դեմակաները պահանջում են, որ իրենց հետ հանդիպման գա ֆինանսների նախարարի պաշտոնակատար Դավիթ Սարգսյանը։ Ի դեպ, նշենք, որ նախարարությունից քիչ առաջ ակցիայի մասնակիցների հետ հանդիպմաներ եկել նախարարության աշխատակազմի ղեկավարը, նա եւ Երևանի ոստիկանապետը նշեցին, որ նախարարությունում պատրաստ են լսել ակցիայի մասնակիցներին, սակայն այս առաջարկը դեմականերին չբավարարեց։ Ի դեպ, նշեմ, որ հայտարարությամբ է հանդես եկել նաև այստեղ ոստիկանությունը։ Ոստիկանները նշեցին, որ ակցիայի մասնակիցների գործողությունները հակաօրինական են, առաջարկում են բացել փողոցը, այլապես իրենք կդիմեն այլ միջոցների։ Այստեղ դեռ սպասողական վիճակ է, ակցիայի մասնակիցները պահանջում են նախարարի պաշտոնակատարին այստեղ գալ, սպասողական վիճակում է նաև այստեղ հավաքված կամ պատրաստ կանգնած ոստիկանները։ Ի դեպ, նշեմ, որ հենց նոր դեմ ակցիայի մասնակիցները եւս մի հայտարարություն տարածեցին, նրանք նշեցին, որ այս հարցով զբաղվողներին մեկ ժամ ժամանակ են տալիս, որպեսզի ասուլիսով հանդես գան, որտեղ կխոստանան, որ վաղը կառավարության իսկի ժամանակ իրենց պահանջները ոչ թե կքննարկվեն, այլ լուծումներ կստանան։ Այժմ համար այսքանը, այլ մանրամասներ կհաղորդեմ մեր հետագա թողարկումների ընթացքում։